Վանկանում եմ մեծ հաջողություններ համայն Հայաստանի Հանրապետության երիտասարդությանը եւ նաեւս կարեւորում եմ նրանց դեմը պետության կառուցման գործում եւ հայրենիքի ակունքներում ներկա լինելու գործում։ Այսօրվա ներկայությունը պայքարի մասնակցելն է նույնպես, որը շատ մեծ դեր ունի նաեւ երիտասարդության համար, քանի որ մենք ենք, որ պետք է կառուցենք մեր ապագան, եւ երիտասարդությունն է այդ պայքարի, այսպես ասած, կրակը հանդիսանում, եւ որոնց շնորհիվ մենք գնալու ենք եւ հաղթանակի։ Սև ու սպիտակին հաղթելու է երագույնը։ Այո, ուսանող եմ։ Եվ այս պայքարին միացել եմ դեռ շատ երկար ժամանակների, դեռ շարունակել եմ պայքարել հանուն իմ Հայաստանի Հանրապետության անկախության, ազատության եւ հանուն իմ երկրի փրկության համար։ Մարտահրավերներ կան ուսանողների առջև։ Այսօր մարտահրավերներս են օրինակ եւ կրթական առումով, որ փորձում են վերացնել մեր պատմությունը, ավերել մեր քարտեզները, մեր պետության պատմությունը, այսպես կոչված։ Երիտասարդությունը խանգարում է նաեւ պետության կառավարումը, քանի որ մենք մեզ մեջ կասկած կա, կարող է մի օր Հայաստանը լինել թե ոչ։ Այդ պատճառով իշխանությունը չի նպաստել այդ գործոնին, որպեսզի մենք հավատացած լինենք իր կառավարմամբ, նաև երիտասարդությանը, աջակցությանը։ Իշխանությունը նշում է, որ ուզում են ավելի հայրենասեր եւ պետականամետ քաղաքացիներ դասյարակել, մեծացնել։ Պետք է դասյարակել ոչ թե պետականամետ, այլ հայրենասեր ժողովրդի եւ երիտասարդների, քանի որ ում է պետք պետականամետ ազնվորությունը, եթե ինքը հայրենասեր չէ։ Նա ուղղակի այսպես ասած գործիք է, որը կիրառվում է։ Պետք է լինել հայրենասեր, մտածել Հայաստանի Հանրապետության մասին, կրթության, բանակի սպառազինության եւ մեր ապագայի մասին, որոնք Տիրախավորվելով չեմ վախենում, քանի որ ես ճշմարտությունն եմ ասում, սա արդարությունն է միայն, եւ նորից եմ ասում, մենք հաղթելու ենք այս մղձավանջին։